երբ որ մեղավորը հավատքով արթանանում է աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է իրական ճապանիշը սա է ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից նրանք աղանդեն թե մեղավորի թե արդարի համար ճանապարհ ավետարանն է որպես ծիրոջ հետեւողներ խաչ ունեն գրելու ամեն օրվա խաչ եւ եթե Հիսուսը մեղանչացներ սուրբ աստված նրան հարություն չի ամենից առաջ փառք տանք Աստծուն փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին ամեն բաներում մենք պարտական ենք իրեն, ովԹեև եթե կահանք ապրում ենք, շնչում ենք, ամեն ամառուկ հարցերում էլ Աստծո ողորմությունով է որ այդ բաները այդ բարիքները մեզ համար կան փառք լինի իրեն։ Եվ այսօրվա մեծ բարիքն էլ ծիրոցիցա, որ իր խոսքերը կարող ենք ներկայ գտնվելով հասկանալ եւ Աստծո խոսքերը իրենց մեջ վարձքեր ունեն senz asats oշնություններ ունեն նրանք ամենք ովքեր որ այդ խոսքերը կընթունեն իրան սրտի մեջ կդնեն կը պատեն այդ խոսքի համատոշնությունը նրանց վրա կը գա աստծո ձեռfn ու բազուկը նրանց կասնի ինչպես մարկարեն էր ասում Տեր օ հավատաց մե լուրին եւ tiroж բազուկը ում հայտնվեց այսինքն ով հավատաց նրանել աստված հասավ ով հավատաց էդ հավատքի համապատասխան նյութի թեմայ համապատասխան օրհնությունն էլ մարդու վրա աստծո եղավ։ Աստված նրա հետ գործեց, արձագանքեց, կենթանի աօրթակցություն ստեղծեց եւ իր խոսքը ապացուցել տվեց, որ ճշմարիտ է եւ կատարվող։ Դրա համար տեր օրհնիմ ես, որ մենք հավատանք դիտոճ։ Ես ունեմ գաղատացի ծխտից 4-րդ գլխից մի համար կարդամ։ Ես հรา շուրջը մտորենք։ Գաղատացի 4-րդ գլուխ 4-րդ խոսքը եւ 5-րդ խոսքը ըստումե բայց երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանիս ծնված եւ օրենքի ներքև եղած, որ օրենքի տակլինողներին փրկե, որ ворթեգրությունը ընդունեն։ Այսինքն այստեղ աշխարհություն դարձեք, տեսանք որ ժամանակ եկավ, այսինքն ժամանակի լրումը, երբ որ Աստված սահմանել էր, որ ինձ ժամանակում այս խոսվածը պիտի իրականանա, երբ որ այդ ժամանակը հասավ, լրացավ, Աստված իրականացրեց այդ գործը։ Ինչ արեց։ ասում է Աստված իր որդուն ուղարկեց, որը ծնվեց կնոջից։ Մենք գիտենք Հիսուս Քրիստոսի մասին է խոսքը։ Ինքը եղավ օրենքից ներքև։ Եվ մի բան է ասում, ասում որ է, որ որปիսի եւ օրենքի, որ օրենքի տակ լինողներին փրկե, որ ворթեգրությունը ընդունենք։ Քրիստոսը եկավ, որปիսի օրենքի տակ լինողներին փրկե, օրենքի իշխանության տակ գտնվողներին հանի էտ իշխանությունից եւ փրկություն շնորի հետագիրքերա մենք շատ ենք լսել որ մարթը օրնակ տար մեղանչելով հենց մեր ենց ենց ասած ադամի նախահայրը մեղանչելով ինքը եւ մենք էլ որպես նրա սերունդ ընկանք ինչ որ իշխանությունների տակ որ որոնց հետևանքը շատ չար է օրնակ սատանայի իշխանության տակ մարդն կա ընկավ մեղքի իշխանության տակ Այսինքն սկսեց մեխը ակտավորել նրա վրա եւ նա ազատում չուներ իր կարողությունով մեխից անկա մահվան իշխանության տակ մահն էր իշխում նրա վրա եւ կլանում էր նրան եւ վեր հավիտենական դատաստաներ հասնում եւ այդ ամենից հասկանում ենք դրանք քանի որ չարբաները եւ չարիքի ընտանուն են հասկանում ենք որ մարդը անպայման պիտի ազատվի անպայման պիտի փրկվի եթե մնա այդ իշխանության տակ վայրեն Բայց եթե խոսում եմ մի իշխանության մասին, մի նե, ասենք ազդեցության տակ, որից Քրիստոսը ազատեց, բայց երբ որ հաս կոնկրետ ասում եմ ի՞նչ, օրենքի իշխանությունից, օրենքի տակ գտնվողներին ազատեց։ Բայց ի տարբերություն իմ թվարկած բաների, օրենքի բնույթը լրիվ ուրիշ է։ Եթե մեղքը, մահը, Սատանան, դրանց բնույթը, բնույթը ներգործությունը, ազդեցությունը, ասենք Էությունը շատ ճար բան է, բայց օրենքը որ տեսնում ենք, հասը խոսում է Աստծո օրենքի մասին, սրան լրիվ հակառակ է, բայց հետա քրքիր է որ Սուրգիր ասում է որ այս իշխանությունից էլ պիտի մարդը ազատվի։ Որպիսի ողորթեություն ընդունի, որպիսի այսինքն դառնա Աստծո ворթի եւ Աստծո ժառանգորդ, նա պիտի այս իշխանությունից դուրս գա։ Եվ գուզեմ որպիսի այսօր սրան մասին ավելի մանրամասը խոսենք ը նախ աստո օրենքի մասին սուրգիրքը ասենք որ ներկայացնում է ովքերս կարդացել են գիտեն դեսնում եք դա գਾਇlesել աստո սահմանադրությունն է տասնաբանյա օրենքը որտեղ այդ սահմանադրությունով ներկայացված են իրավունքներ արթարացի իրավունքներ դրված են սահմաններ դրված է արթարության չափանիշը որ ամեն մարդը աստի իր հայացողությամբ չարաճնորթվի համարելով այսի ճիշտը, այսի սխալը, այլ կա ճշմարի չափանիշ, կշեռք, էտալոն, որին այլոք ապա պիտի հասկանա, որն է արդար, որն է անիրավ։ Որն է արդարությունը, որն է մեղավորությունը, որն է բարին, որն է չարը, որն է իրավացին, որն է անիրավությունը։ Դա բացահայտվում է ներկայացվում է աստուորենքով։ Անձφόրում տասնաբանյան կարելի ասել այն համանահդրության նման մի բան է իրենից ներկայացնում դրա ավելի մարածված ձևով աստվածաշունչ ամբողջ համանահդրության այդ տասնաբանյայի կետերը ներկայանում է մարդ մարդում ինչպես օրինակ երկրի պետության օրենքը հիմնական օրենքը ամարվում է համանահդրությունը բայց այնտեղ հագիրճ է ամեն ինչ տրված մարդը ունի այսիշ բանի ազատություն այնիշ բանի իրավունք այսպես բայց հատուկ օրենքները հետագայում շակվում օրինակ ազգային ժողովի օրենսդրի մահրմնի կողմից, որոնք ավելի մանրացնում են այդ իրավունքները։ Նշանակած Աստու տասնաբանյա օրենքը։ Եվ այս օրենքը, եթե հագիրջ մենք հիշենք, նախտա այո 10-ը կետով է ներկայացնում ներ 10 պատվիրան, բայց եթե հագիրջ երկու մեծ պատվիրաններով ամփոփվում է։ Սիրիր քո Տեր Աստուն, որ ամփոփ ասենք ամբողջ յութունովդ, ուժով, զորությունով մտքով Եվ Սիրի քոնկերոջը քո անձի պես։ Սա ամբողջը ամփոփված է այս երկու պատվիրաների մեջ։ Տեսնում ենք, որ օրենքի պահանջը շատ բարի է։ Մղում է սիրելու, մղում է հարգելու, մղում է ուրիշի իրավունքը պահելու, ուրիշին վնաս չտալու։ Սա ոման է գծում, որ ճանսնես այս սոմանը եւ վնասակար դառնաս քո շրջապատի համարտության մար, հանդեպ, աստու հանդեպ։ Եվ Իր բնույթով տեսնում ենք, այո, սրբութիան է մղում, արդարության է մղում օրենքը։ Բարութիան է մղում, բարի լինելու, վնասակար չլինելու, այ այսպես կարելի ասել։ Եվ հետեհաբար իրոք շատ լավ բան է օրենքը Աստծո, որ այսպիսի բնույթ ինք ունի։ Բայց <դդ> նորից ասում եմ, զարմանալու է, որ մենք պիտի ազատվենք օրենքի տակ լինելուց, իշխանության տակ գտնվելուց, բայց սա կբացատրեմ, թե սա ի՞նչ է նշանակում, որ պիտի իսկապես ազատվենք։

Ազատ կամքի ընդրյուն դիտեն, չարը բարու բարուց զանազանելու, ասենք, հարցի մեջ են առընչվում։ Իսկ այն անznavorությունների, այն պահանջները, որ իր վրա իր մեջ ուներ օրենքը, պարտադրում է բոլոր մարդկանց, պահանջում է բոլորից, նמעնապես անգամ աստծու աստծո worth-ին է, ասկալի ասել, այդ պարտադ պահանջի տակեր։ Եվ իշխում է օրենքը այն առումով, որ այո, նա էսպիսի դիրքուներ, բոլորը նրա առաջին պատասխանատվություն ունեն։ Լս գիտեն, պիտի կատարվեն, կատարեն, պիտի հնազանդվեն։ Ինչու՞, որովհետև սա արթարացի, իրավացի պահանջներ են։ Իրոք արթարության պահանջ է, որ այդպես լինի։ Ծնված լինելով որպես մարդ, բարոյական արարած, ստեղծված ես որ ազատ կամքունտրություն ես եւ չարի բարոյ այդ այսպես արընջվելու կյանք ունես, որ պիտի ընտրես բարին կամ բարին կամ ճար արդարացին կամ անիրավը հենց սրանով մարդը արդեն դառնում է ոնց որ ասած պատասխանատու օրենքի պահանջներին եւ օրենքի իշխանության տակ այսպես է ինքը աստված էl տեսնում ենք օրենք պահող աստված է ասಮಾ սուրգիկ ասಮಾ աստված իր խոսք իրենից իրանունից բարձր դրեց այսինքն այն ինչ որ ինքն է թեկուզ դրել ասենք հաստատել նաեւ ինքը իրանից էլ պահանջ բան է անում ասենք պահանջում է որpse հենց այդպես է լինի Եվ դրա համար երբ որ ասում ենք Աստված արդար է, այո, կտեսնենք աստծո մոտ ոչ մի անիրավ գործ, խորուրդ, խոր մի ծրագիր, ոչինչ չկա։ Ոչ միտեղ չենք տեսնի, որ ինչ որ Աստված ինքն է ասել, ինքնն էլ մեկ էլ դրեց խախտեց, այդպիսի բան չկա։ Դրա որպես մարմնացած օրինակը կարելի ասել Քրիստոս, որ Աստված էր, Աստու Երամիասյան մեկ անձն է եւ նա ապրեց երկրի վրա կատարյալ մաքրա-մաքուր սուրբ կյանք, երբեք չմեղանչեց։ Իսկին երբեք օրենքը չխախտեց։ Ես գիտեմ, որ օրենքի իշխանությունը մեծ է։ Մեծի ու փոքրի, հարուստի ու աղքատի, իշխանավորների կամ ոչ իշխանություն ունեցողի բոլորի վրա է տարածվում։ Ամենք նրա առաջին հաշվետու են եւ պատասխանատու են, եւ պիտի հնազանդվեն։ Էսպես է։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, նայev եթե ասենք նրա օրենքի իշխանության ժամանակաշրջանում ուշադրություն դարձնենք Ին ժամանակներում啊, նա գործում։ Գուցե միշտ համանափակ ժամանակա, գործի ու վերանա այդ իշխանությունը։ Տեսնում ենք, որ այդպես չի։ Ո՞տեղ գիտեք, օրինակ օրենքներ կան, թե տարածքի տեսակից, թե ժամանակային տեսակից համանափակ են, ասենք պետության օրենքները։ Որ գուցե մի տարածքում գործում է, միուս տարածքում չի գործում։ Երկրագնդի այսի պետության մեջ այդ օրենքը կա, միուս տեղը չկա։ Կամ միar ժամանակ եղել է, ապա կել վերացել է, այդ օրենքը այլ չկա։ Բայց աստո օրենքը համամարտկային է բոլոր տարածքների վրա է բոլոր ժամանակներում ծնված մարտկանց է դա կավում Սուրգիկն էլ ինքը ասում է որ հետաքրի ասում է օրենքը հավիտենական է անանցող իհարկե պատճառը նաև ինչու է դեպս հետա kerk-ը օրինակ Հակոբոս առաքյալը երկրորդ գլուխի 7-րդ խոսքում ասում ասում է եթե ուզում ես թակավորական օրենքը կատարել այսինքն ոչ թե որևէ պետության այլ աստծո պետության աստծո թակավորության այսինքն սա թակավորական աստծоած որ թակավոր է ամբողջ տիեզերքի վրա տիրում է նրա օրենքն է դրա համար անվանում են թակավորական եւ սա մենք ասացինք իրավունքի արդարության հարցն է վեր հանում բացահայտում ներկայացնում եւ քանի որ իրավունքն արդարության պահանջ աստծո մոտ միշտ կա հետեւաբար օրենքն էլ միշտ լինելու է հետեւաբար հօրենքը հավիտյան է գենում եւ այսինքն մի ժամանակավոր բնույթ դա չի գրում այլ հավիտյան է Իս հետաքրքիրը օրինակ է, հмар էսպեսի հարց, արդյոք օրինակ մարթիկ որոնք չգիտեն աստծո օրենքիըրա, նրանց վրա էլ կտարածու մի աստծո օրենքի իշխանությունը, այսինքն որ նրանք էլ պատասխանատվություն ունեն, օրինակ Հռոմացի 2-րդ գլխում հետաքրքիրը ներկայացված որ աստված մի բան է կատարել մարթու հետ, այսպես ասած մի զգայարան է ստեղծել, որը զգայարանով մարթը ծուր աստծո ճառում հասկանում է, իրավացին որն է, անիրավունն է Մարտիկ կան, պետություններ կան, լավ, այսպես ասեմ, ցեղեր ազգեր կան, որոնք հատուկ ձևով աստորենք աստո չեն ստացել, ինչ-որ թղթի վրա գրված, քարի վրա գրված, ինչ-որ ձև մարկարը չի խոսել, աստոր марչ են իրենց հետ խոսել, բայց իրանց մեջ վերջապես դատ ու դատաստան ա ա ա ղել։ Մի բան խրախուսել են, մի բան դատապարտել են։ Բայց նրանց մեզ հետաքրքիր է, իրենց օրենքները շատ բռնում են աստոր օրենքների հետ, այսինքն, եթե մեկը մեկից մի բանն օրնակի համար գողաց ու դրել դատել են, դրել պատժել են, բայց իրանք չեն իմաց Աստված բանջումա էսի։ Իսկ այն իրանց սուրգիրքը ասում է, բաց այդ մա, իրանց խղճմտանկի մեջ իրանք հասկանում են։ իրանց խղճմտանկից ազդված իրանք ճոկում են՝ ված բանարեցին խիղճը տանջմա, հասկանում են, էսի ված բանը։ Լավ բանարեցին ուրախանում են։ Բայց հաճուրթ հարցը էտերյալն է։ Լավ, եթե մարդը չի նազանդում օրենքին, աստծո օրենքին, եւ խախտում է դա, ինչ է կատարվում։ Ինչ մեծ դժբախտություն է, որ այո, էսի չափազանց մեծ դժբախտություն է չափազանց մեծ չարիք է։ Օրենքի խախտողը մեղք է գործում։ Հենց աս սօրենքի խախտելը, օրինակ Սուրբ Գիրքի վկայութենեթ այս առաջի Հովանու 3-րդ գլուխ 4-րդ խոսքում, որ ասում է ամեն անօրինություն մեղք է, անօրենություն, այսինքն օրենքին հակարակ որևէ գործնայություն մեղք է։ Լավ, մեղք է, բայց ասենք թե մեղք է, հետո ի՞նչ։ Սուրբ Գիրքը շարունակում է ներկայացնել մեղքի վարսքը մահն է այսինքն նա որ գործեց սա դա անիրավ քայլ անօրեն քայլ եւ սա մեղք է դրա ոնց որ ասած պահանջը այս բանանողից պահանջվում է կյանք մահ դրա վրա մահ բիտն է ասինքն դատաստան կա դատապարտություն կա կամ առաջի կոդից 15-ի 56-ում ասում է մահի խայթոցը մեղքն է մեղքի զորությունը օրենքն է մայ խայթոցը մեղքն է այսինքն ոնց որ ավելի փողոսը բացայտի թե մեղ գործելուց ինչա կատարվում օծը որ թույն ունի որը իր մեջ սփանելու զորություն ունի կյանքին հակառակ գործնալություն կարող է անել մարմնի մեջ մտա արյան շրջանառության մեջ մտա սփանում է մարմնի մեջ իղած ֆիզիկական կյանքը փչացնում եւ մահվանա չէ ասցնում բայց ոչ վերա ոչ որ այդ թույնը չմտնի քո մարմնի մեջ արյան շրջանառության մեջ նա զորություն չունի քո վրա բայց որ պիսի մտնի ի՞նչ ալնում ջանիք ունի ուծը չէ երբ որ կծում է այդ ջանիքը ճանապարը բացում որ պիսի թույն այդ ջանիքից մտնի մարդու մարմնի մեջ այսինքն բացես ճանապար այդ ջանիքը եւ մահ մահվան զորություն ունեցող թույնը մտա մարդու մարմնի մեջ եթե դրա դեմը չկանգնես կսպանի մարդը այս օրինակը պողոսը բացատրում է մեղքն է ջանիքի դերը կատարում մահվան համար Այսինքն մեղքը միա ճանապար աբացում, է բացում մահ մահ որ մահը մտնի մարդու մեջ։ Մեղքով մահը մտնում։ Օրենքը խախտեցիր, մեղք գործեցիր։ Մեղք գործեցիր, մահն է մտնում։ Էսպես եղավ որ Ադամը մեռավ։ Հոգեւորապես մեռավ, կտրեց, կտրվեց Աստվածային կյանքից, եւ ֆիզիկապես էլ հետագայում տեսնում ենք, այո, մերli են մեռավ։ Էս ֆիզիկական կյանքն էլ ցործրեց։ Այսինքն սա խաղո պարճի, իրոք հետեւանքը շատ ծանր է։ Պատվիրանը հենց մեշտեղ ընկավ, Մեղքի հարսն է լառաչիկավ։ Դրա համար էստեղ Պողոս ասում մեղ է, Մեղքի զորությունը օրենքն է։ Ոուսը մեկը ասաց, որը դենց է դուք Աստված ընդհանրապես պատվիրաններ չդներ, օրինակ։ Ոչ մի պատվիրան չդներ, որ ոչ մի ինչ է լանեինք ու մեղք չհամարվեր, հետեւաբար մահ չլներ, բայց դա այդպես չի կարող լինել։ Հենց այն պահանջները, որ օրենքով որ դրվում է,それք արթարության պահանջներ են։ Մարդիկ շփվում են, հաղորդակցվում են, փոխաբարերություն ունեն իրար հետ, իրենց Աստծո հետ եւ այլ եւ այլ։ Նրանք պիտի ճիշտ վարվեն։ Ոչ թե պիտի քաոս լինի, եթե պահանջ չլինի ամեն ինչ համարվեր, օրինակ եթե համար եր, ճիշտ ու իրավացի, այսինքն իրար կսպանեն, կմορթեն, ամեն չարություն կանեն, ու սա ոնց որ ասես ոչ ոչինչ չէր ի մարի, բայց այդ արդարություն կլներ, բայց Աստված արդար է եւ ինքը արդար պահանջն է, որ իրավացի բաներ դեր, ոչ թե ուղակի հնարել մտածել։ Եվ սա պիտի լիներ անպայման, որովհետեւ ասենք արթարությունը հաստատվեր։ Եվ հետա քրքիրը ասենք կամարտ, ոնց որ ասած ադամից սկսած ծնվածների մեջ, որ կարողացել է ամբողջ օրենքը կատարել եւ այդ մահվան խայթոցը չընդունել իր մեջ կամ մեղքի զորությունը իր վրա չգա։ Սուրգիտն ասում է բոլոր մարդկանցից միայն մեկ մարդ այդ բանը կարողացավ անել։ Մեայն Հիսուս Քրիստոս մարտը աստոորթի լինելով եկավ նա ծնվեց Մարիամից եւ դարַա Մարթու որթի եւ որպես Մարթու որթին նա ամբողջ օրենքը կատարեց ամբողջությամբ բացի նրանից ոչ ոք չի կարողացել կատարի ասիկա բոլորն էլ այդ հարվածիտակ անցել են মেঘի মেঘ մեղ կատարելով մավան զորությունն են իած վրա ճաշակել դա մայր մարտիկ տեսնում ենք այո մեռնում են եւ նաեւ ստեղ միայն բանը չի, ասենք, ֆիզիկապես մահը չի, մենք գիտենք, կա մահ, որոչ մի երկրորդ մահ, որ դատաստանն է, հավիտենական եւ դավիտանական տանջանքն է, որ մարդը պիտի, ասենք, տանջվի։ Եվ ասենք Քրիստոսն է մի ականջը, որ հաղթություն ունեցավ։ Իհարկե, ասենք Սուրբ Գիրքը բացահայտում է, ի՞նչն է պատճառը, որ այդպես է։ Ինչու ոչ մեկ չեն կարողանում ամբողջությամբ լեարժեք բավարարել ի գտնվելով օրենքի իշխանության տակ այդ օրենքի պահանջը կատարել, ինչ իրենից ասում է անենք եւ արթար կոչվեն եւ չդատվեն, չպատժվեն, Սուրիկի ասում է, ադամի ողանջելով ամեն մարդ ընդունեց այնպիսի բնություն ադամից, որը օրենք կատարելու, այսինքն արթար, սուր, բարի կյանք ապրելու տկարություն ունի, անկարող մի բնություն է սա հարցում։ Ուժը չի պատում մարդը, իր մեջ եղած զորությունը չկա, որ կարողանա արթարություն կապող անի։ Եվ պատական չէ, ու նկրոմատից 7-րդ գլխում ողոսը որ խոսում է այս թեման ներկայացնում է, հենց ներկայացնում է իր խայխչությունը, ասում է՝ ի՞նչ ողորմելի մարդ եմ ես։ Ինչա տեսնում ինքը իր անձի համար։ ասում է՝ ես որոշել եմ մտքովս սրտած գիտեմ որ այս օրենքը ճիշտ է, արդար է, բարի պահանջ ասում, որոշել եմ անեմ։ ասում է փորձում եմ անեմ, ձեռնարկում եմ, եմ բայց չեմ կարողանում։ Ես ինչպես ա դա ներկայացնում, օրինակ 7-ի 23-24-ում ռոմեաթիս ասում է, բայց տեսնում եմ ու ուրիշ օրենք վ 22-ից կարթան, որովհետև ես հավանում եմ այս օրենքը ներսի մարթով։ Իսկ իմ սրտով, գաղափարով, մտքով հոժարեմ դրա հետ։ Հավանում եմ այս օրենքը, բայց տեսնում եմ ուրիշ օրենք իմ անդամներում։ Իմ մտքի օրենքի դեմ պատերազմում է եւ ինձ գերի է բռնում։ Ես մեղ գերե եբրնում այն մեղքի օրենքով, որ իմ անդամներում է։ Ես ինչ խեղճ մարդ եմ, ով կապրեսնի ինձ այս ماہի մարմնից։ Ոուսմե մտքովս հոժարեմ, անում եմ, չի ստացում։ Տենում մե եմ իմ մարմնի մեջ մի հատ, ոնց որ ասած, ինձ գերեանող, ինձ նվաճող, իմ մտքին հակառակ մի ուժ զորության, որ ինձ մեղք գործելա տալիս։ Ոուսմե ինչ խեղճ մարդ եմ ես։ Որովհետև ապարտվում ե եւ բնականապե պիտի պահանջը որ ասում եմ մեղքի վարձը մահն է պիտի կատարվի եւ հետեաբար ինչ է ստացվում ստացվում է այսպես մի բան որ ամենք օրենք մարդ լինելով օրենքի իշխանության տակ են եւ եթե այսպես օրենքը աբանանենք անznavorենք անց դարձնենք ցանկալի ասել մեր քրկության մեր արթարության կամ դատաստանի հարցում մենք մեր կյանքի ու մահվան հարցում օրենքի հետ ենք առաջվում օրենքի հետ գործում ենք այսպեսա նրա зерքն ենք նայում այսինքն օրենքի հետ օրենքով ա որոշվում մեր արդյոք լինելը կամ դատապարտելի լինելը եւ քանի որ չեն կարողանում կատարել ամեն մարդ օրենքի տակ գտնվելով դատապարտվի ամեն մարդ մահվան դատապարտվի Ես կնտեսնում եք իրոք, այս իշխանության, ես այս ինչու է քամ շատ մանրացրեցի, որ հասկանանք օրենքի իշխանության տակ մնալով մենք օրենքի հետ գործ ունենալով մեր կյանքի ու մաղվան հարցը նրա հետ առընչվելով մենք պարտ մաղվան գտ Data part մենք, մենք անկարող ենք նրա պահանջն ու պայմանը կատարել։ Թեգուզ նրա պահանջն ու պայմանը շատ բարի է, շատ ճիշտ է, շատ արդար է, բայց մենք ենք անկարող։ Մենք են նրա իշխանության տակ։ Մենք են նրա հետ տվող առնող པարտավոր։ Հասկանում եք։ Մինչ մինչ եթե այդ դրանից դուրս չգանք այդ իշխանությունից մենքը մեռնենք ավիցյան։ Սրան արա խոսքը գնում նրա մասին, որ Քրիստոսով Աստված մեզ համար մի ճանապար պատրաստեց, որ մենք դուրս գանք այդ իշխանությունից Եվ ոչ թե մեր բաժինը մահը լինի, այլ ասումա որտեգրություն որ ենք ընդունենք, այսինքն մեր բաժինը աստծո ունեցած կլինի։ Դու դառնաս աստծո ունեցածի ժառանգորդ, հավիտյան ապրես, հավիտյան վայելես աստծո ունեցածը, որպես աստծո ժառանգորդ, նրա ունեցածի իրավակրող, իրավահաջորդ, ասած։ Եվ այս մասին խոսում է ռոմացի 7-րդ գլուխը, 1-ից 6 խորսկերը, ներկայացում է։ Եվ այս ազատագրումը Բողոս առաքյալը ներկայացնում է, այսինքն օրենքի իշխանությունից տակտած ներկայացնում է օրինակով հետաքրքիր։ Ամուսնու եւ կնոջ կապվացության հարցնat ներկայացնում ամուսնական կապով եւ ներկայացում է թե դա ինչպես է քանդվում, ինչպես կարող է, ասենք, այդ կապը քանդվելով նոր ամուսնություն ձևակերպի եւ համար viðա օրինական նմանապես մեր օրենքից ազատվելու հարցը դրա այդ զուգերնի տաներով։ Կուսեմ կարդամ ձեզ համար 7-րդ գլուխ 1-ից 6 խոսքեր, ասում է, կամ չգիտեք եղբայր, որովհետեւ օրենք գիտեցողների հետ եմ խոսում, որ օրենքը մարտի վրա տիրում է, քանի որ նա կենթանի է։ Որովհետեւ մարտ որ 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 ունեցող քնիկը իր կենթանի մարտի հետ կապված է օրենքով։ Բայց եթե մարտը մեռնի, մարտի օրենքից արձակված է։ Ուրեմն քանի որ մարտը կենթանի, նա նա շնացող է կոչվում, եթե ուրիշ մարտի գնա, բայց եթե մարտը Օրենքից ազատ է, որ չշնացող չլինի եւ ուրիշ մարտի գնա։ Իսpesել եղբայր, եղ դուք Քրիստոսի մառնով մեռա օրենքին, որ ուրիշինը լինեք, նրան որ մեռելների միջից հարություն է առել, որ պտուղ բերեք աստուն։ Որտեւ քանի որ, որ մարմնով եք մեղքի গিրքերը, որ օրենքում նային, զորանում են մեր անդամներում, որ մենք պտուղ ենք ելում ماہին։ Բայց հիմա արցակվեցանք օրենքիցը, մեռնելով նրան, որով որ բռնվում բռնված էինք որտիսի հոգու նորոգությունովը ցարայինք ոչ թե գրի հնությունովը։ Նախ եթե այսպես ազնավորենք օրենքը ներկայաց կարելի է ներկայացնել մի ամուսին, իսկ մարդուն, որ կնրա հետ կապված է, որ նրան կամուսնական կապով կապված են։ Եվ ի՞նչ ասեմ, ինչպես որ առօրյա կյանքում այդ կապվածությունը ամուսնական օրենքով հաստատված։ Իսկ այսպես ասած հարա տևում է, գործում է Այնքան ժամանակ խանի դեռ կենթանի են իրար, հետ ապրում են։ Այսինքն, այդ խանի կենթանի են, այդ կապը կա։ Երբ կարող է ասում է, կին օրինակի համը նորից ամուսնանա։ Եթե ամուսինն ասում է, այդ ամուսնական կապը կա, ինքը ուրիշի է, եթե ամուսնանա, դա է շնություն կոչվի։ Բայց եթե ասում է, օրինակի համը այդ կապը քանդվի, բայց ի՞նչ ճանապարով ասում է կքանդվի։ Եթե ամուսինն օրինակ մահանա ասում է, նա արդեն ազատ է ասում է, կարող է կա, նոր ամուսնություն կան հասած նոր, նոր ամուսնանա եւ դա նրան օրինական կհամարվի արդեն շնություն չի համարվի ասում Բարդ ես օրինակով էլ տեսեք ինչի ասում կարծես թե օրենքը մեր ամուսինը մեք նրա հետ կապված ի՞նչ կատարվեց ասում եմ մենք կապված ենք նրա ոնց որ ասած մեր ամուսնու օրենքի իշխանության տակ ենք նրա պահանջները ճիշտ են բայց մենք չենք կարողանում կատարել կարողան ուժներս կարողան, չի երիքում Իքնեննե՞ս չի, որ մեզ ների, որտե՞վ օրենքը անշ չի, որ ների։ Ների մեզ։ Ասի ոչինչ չես արել, չես արել, ես քեզ ներում եմ, այդպես չես։ Բա, նա չիներում, օրենքի մոտ ներում չկա։ Բայց ի՞նչ կատարվեց այստեղ։ Աստծոց ասած իմաստությունը։ Քրիստոսի խաչի գործով ի՞նչ կատարվեց։ Նախ ներկայացվեց։ Քրիստոսի մառնով մերանք օրենքին։ Դու լսեցիք։ Այսինքն հետա kerkira Քրիստոսի խահ, մահվան մեջ մենք էլ մասնակից ենք մարդը, ասում է, Քրիստոսի մարնով մերակ օրենքին, ասես Քրիստոս մեռավ, դուք էլ օրենքին մեռաք։ Եվ եթե մեռանք օրենքին, այդ կապվածությունը քանդվեց։ Մենք նրա իշխանության տակ ասում է չենք, բայց ոչ միայն մեռանք, ասում է, հարություն առանք նրա հետ միասին։ Ինչի՞ համար։ Նրա սեփականը լինելու։ Իսկ այն կավվեցին Քրիստոսի հետ։ Նոր ամուսնություն կարելի ասել, նոր միաբանություն, նոր իշխանություն մտան Քրիստոսի իշխանության տակ, մեռան օրենքի համար, օրենքի իշխանությունը քանդվեց, մտան Քրիստոսի իշխանության տակ, դարանք նրա սեփականը, դարանք նրանը։ Եվ ինչի ասում։ Եվ Քրիստոսը վճարես մեր ամբողջ մեղքերը։ Բոլոր པարդքերը, օրենքի հետ կապված բոլոր པարդքերը, որտեւ ինքը մաքուր մնաց, բայց մեռավ, ինչու համար՝ մեր པարդքերը մուծելու վճարելու համար նա մեր բոլոր པարքերը վճարեց եւ սրանով կյանքի ու մահվան հարց արդեն իր ձեռքը վերցրեց կյանքի ու մահվան հարցում մենք արդեն օրենքի հետ ցորս ունենք Քրիստոսի հետ ցորս ունենք նրանը նրան ով մեզ համար մեռավ ու հարություն առավ ու նրա սեփականությունն ենք արդեն Քրիստոսը ոչ թե ասում է արա որ քեզ կյանք տամ այսինքն այսին այս ճաները ոճ հարությունով նա ծրիս շնորհում է մեզ նոր կյանք հավիտենական կյանք արթարացնում է մեզ արթարé դառնում եւ բոլորովին արթար դառնելով մեշնորմ են նոր, նոր կյանք, հավիտենական կյանք։ Եվ մեր ինչպես հայցան 1-ի 18-ը ասում ասում է մահվան ու կյանքի բանալիները իմ ձեռքին են։ Ժողքի բանալիները իմ ձեռքին են։ Մենք նրանն ենք դառնում, նրա սեփականությունը, նրա հետ կապված։ Մեր դե կյանքի եւ մահվան արծ արդեն ոչ թե օրենքնա որոշում անես կապրես, չանես կմեռնես, Քրիստոսն է որոշում։ Քրիստոսը առանց որևէ բան անելու մեզ ենս կյանքը շնորհում։ Ապրիր։ Նորը գրվա գրվ, կարդացինք հոգուն նորոգությունով ծառանք, այսինքն նա մեր հոգինն ա նորոգում, հոգեոր բնությունն ա նորոգում, տալիս ա իր Աստծո այն շնորհքն ու զորությունը իր լինելով արդեն, իրան լինելով, իրա զորությունը մեզ է, որովհետեւ մենք ապրենք արդար կյանքով։ Թեպետ արթարության պահանջը չվերացում, բայց կյանքի փրկության հարցում մենք արդեն ոչ թե այս այս անելով ենք փրկվում, այլ Քրիստոսինը լինելով, Քրիստոսի սեփականը լինելով։ Կայսրը նոր ամուսնու հետ կապվածնելով, որ արդեն մեզ ներող է, բարի է, ողորմած է, մեզ օգնող է, մեզ ձերտ մեկնող է, մեր հետ է։ Որմովս թողտերը ողջնի մեզ, որբիսի մենք հասկանանք, որ իրոք անراجիշտ է դուրս գալ օրենքի իշխանություն տակից այս առումով ինչպես ներկայացվեցինք եւ լինել Քրիստոսին որ ունենանք յանք եւ հավիտյան ապրենք եւ լինենք ինչպես կարդացինք Աստծո ճառանգորդ։ Կուզեմ որ որպեսի գոհանանք Աստծուց, Աստծո ես իմաստության համար փարտ ենք իրեն եւ նաեւ իրոք ոչ թե մենք ջանք անենք օրինակի համար Աստու որովհետեւ օրնակ չդատվելու համար Ողի ջանք անենք աստծո օրենքը պահենք, չէ, մեր առաջի քայլը սա է՝ գալ Քրիստոսին, ընդունել նրա իշխանությունը, որ ապրենք։ Իսկ մնացածի մեջ աստված կողքին մեզ, որպիսի մենք իրոք արդար մահկոր մարտենք եւ ապրենք այդ ցանկով։ Աղոթք անենք, փառավորենք դինքը։